ծնունդդ շնորհավոր Թրակ, իսկ սա քեզ մեր կողմից նվեր, մեր ընդհանուր լուսանկարը։ Իսկ հիմա Թրակ, փչիր մոմը ու նվիրական երազանք պահիր։ Ու ինչ, կարծում եք կկատարվի։ Անպայման կկատարվի։ Ես շատ եմ ուզում սովորել սկեյթ քշել։ Սկեյթը գցում ես առջևդ և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գցում եմ սկեյթը առջևս և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Բայց կարծում եմ մեզ ավելի մեծ սկեյթ է պետք։ Ես մի միտք ունեմ։ Ահա, կմարզվես սրա վրա։ Միայն թե խնդրում եմ չկոտրես, թե չէ տատիկի ձեռքից չենք վրցնի։ Եկեք Թրակի համար հատուկ ճանապարհ կառուցենք։ Ուրա, մենք Թրակի համար ճանապարհ ենք կառուցում, ճանապարհ Թրակի համար, ճանապարհ Թրակի համար։ Ճանապարհը հենց այստեղ էլ կկառուցենք։ Ես կմաքրեմ ավազը, տորը կկոտրի քարերը, անկին կբեռնի ու կտեղափոխի, իսկ Թրակը կտեղադրի ցանկապատը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ! Տեսնենք, թե ինչ ճանապարհ է ստացվել։ Սպասիր, ինձ սպասիր։ Թրակի համար ճանապարհը պատրաստ է։ Պատրաստ է, բայց փոշին շատ է։ Փորձիր Թրակ, մի վախենա։ Դու ամեն ինչ կհաղթարես։ Քեզ տեսնենք, հրաշալի է, ամեն ինչ ստացվեց, ուռա! Ուռա!
Շնորհակալ եմ բարեկամներս, որ նվիրական ցանկությունս իրականություն դարձրեցիք։ Ինչ գեղեցկություն։ Այ քեզ բան։ Այակապ է, կեցես։ Իդեպ շուտով իմ ծննդյան օրն է։ Լավ կլինի, եթե նվիրական ցանկությունս նախորոք պատրաստեմ։ Ես ուզում եմ Այ այսպես, ստացիր, հիմա ինչ կասես։ Շատ ապրես։ Հիմա ոնց ենք անելու։ Եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու այս զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում։ Եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ ամեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա! Պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք։ Օգտակար է։ Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Ահա, Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։ Բաց թողեք, վերջ տվեք տուրիստեղ պաղպաղակը։ բաց թող։ Ինչ է կատարվում այստեղ։ Մենք ուղղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի! Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսդ էլ հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ ենք անելու։ Այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի! Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Ոյ, 1 ոտք, 2 ոտք, 3 ոտք, 4 ոտք։ Չի կարող պատահել։ 1 ոտք, 2 ոտք։ Երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքդ ծամածրես։ Ասում եք, մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զեռը թռչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է։ Ձեռը շտապ օգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։
Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ, չեմ ուզում։ Ոչ։ Խնդրեմ, ասում էի, չէ՞։ Հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։ Ուրեմն Բորյան ու Ֆեդյան նորից ձեր հոգու հետ են խաղում։ Հա, նորամորակույրը նրանց համար նոր ռոբոտ է գնել ու նրանք անընդհատ պարծենում են։ Այս սա ուրիշ բան, 21-րդ դար։ Իրոք որ լավն է։ Եթե դուք էլ սրանից ունենայիք, հիմա միասին կխաղայինք, բայց երևի ժամանակակից տեխնոլոգիաներից գլուխ չեք անի։ Դե, սիրուն բան չեն արել, ընկերներն այդպես չեն վարվում։ Ճիշտ որ։ Ես մի միտք ունեմ։ Թրակ, կարող եմ խնդրել, որ… Դե, դու ինձ հասկացար, չէ՞։ Հա, տուրբոզավրեր առաջ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակը։ Շատ լավ է։ Դու իսկական տաղան ես։ Վայ, վախենում եմ։ Մի վախեցեք, նա վտանգավոր չի։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակը։ Տեսա, խոսում է։ Բնականաբար, սա վերջին մոդելն է, ամենալավը։ Տեսեք, տատիկն է նվիրել, մեր լավ վարքի համար։ Մեր ռոբոտը շատ ճարպիկն է, տեսեք։ Նույնիսկ պարել գիտիս։ Ոյ քեզ բոր։ Եմ բացանք է անում։ Կարող է բարձրացնել ինչ ուզես։ Կուզես քեզ եմ բարձրացնի։ Չէ։ Մի վախեցիր, ամեն ինչ ես կողության տակ է։ Սպասի, դու նրան չես կառավարում, սա ձեր մեքենայի վահանակն է։ Չեմ հասկանում, նա ինքնուրույն է շարժվում։ Ինչ է, ինչ աղմուկ է։ Մորակույր, օգնիր։ Մեզ ռոբոտ է հետապնդում։ Ռոբոտը ձեզ չի հետապնդում, հանգիստ իր տեղում կանգնած է։ Էս մեկը չէ, ուրիշը, սարսափելի, հսկայական ժանիքներով։ Գիտեի, որ այդ խաղալիքներն անպետք բաներ են, իսկ դուք անընդհատ գնից։ Բայց մորակույր, նա մեզ հետապնդում էր ազնիվ խոսք։ Տղաներ, ինչ երևակայություն ունեք։ Բայց ախր դա ճշմարտություն է։ Դե լավ, Կատյային ու Պետյային կհարցնեմ։ Մոտակայքում սարսափելի ռոբոտ չեք տեսել։ Չէ, Նորա մորակույր, սարսափելի ոչինչ չենք տեսել, չէ Պետյա։ Չէ, չենք տեսել։
տեսա։ Ոչ մի ռոբոտ էլ չկա։ Վերջ, կարող ես դուրս գալ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Իսկ հիմա պետք է ամեն ինչ կարգի բերենք, որ ոչ ոք փոսը չգլորվի։ Բուլը հողը կլցնի, իսկ տորն ու տրակը կհարդեցնեն փոսը։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասավ։ Ահա, Էս ինչ է, ինչ որ կետ է։ Խնձոր ես նկարել։ չէ, խնձոր չի։ Սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է Մեծ երկնակարի, հաստատ, թրջում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի։ Չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնակարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դաթումն է։ Իսկ երկնակարն այն։ Տատիկը շատ կտխրի։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին։ Դդումը, արագացրեք։ հետաքրքիր է ոնց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնակարին։ Չէ, կվերիպենք։ Իսկ գուցե խափենք ու թակարդը գցենք։ Երկնակարը։ Դա քար է։ Ինչով ես խափելու։ Պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնակարը փչենք դեպի լիճը։ Հասկացա թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի։ Պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել ու հետ մղել երկնակարը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնակարն ընկնի, պյաու! Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում լճի մոտ։ Ուրա, գնացինք։ Լավ, ուրեմն այսպես, եկեք արագ փորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել։
տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ այստեղ ամեն ինչ տակնու վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում։ Բայց եթե ուշադրություն չդարձնես, Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք։ Թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք Պետիայի ծրագրին։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք նել։ Մի քիչ աջ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ստուգիր, թե երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Այ։ Շուտով կընկնի։ Բռնենք։ Այ, Դեպի ձախ։ Հիմա աջ։ Դեպի ինձ։ Լավ, այս կողմ։ սա էր մեր երկնակարը։ Ուռա, ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Ահա, իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Ողջույն, դու ով ես։ Տոբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս եւ նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Բարի օր, Ստեփան Պետրովիչ։ Ողջույն փոքրիկներ։ Մեքենաներ անտառում տարօրինակ է։ Իսկ դուք այստեղ ինչ եք անում։ Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տոբիկ, ինձ մոտ։ Մեկ է այստեղ ոչ մի տակիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր։ Այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։ Քեզ ինչ եղավ անկի։ Ինչ է չտեսար, Տոբիկը աչքը մեր դոյից չեր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո, մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես։ Տեսեք, թե ինչ թևեր ունեմ։ Մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկն ուր է։ Ախավ, Ոնց։ քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց։ Ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք։ Ինչ որ բան ես ուզում ասել, տար։ Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես։ Տուրբոզավրեր, առաջ։
Մարդիկ սկսել են դինոզավրերին բանի տեղ չդնել։ Մենք չկարողացանք տոպիկին գտնել։ Բայց ախր նա կկորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք։ Նա նետքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլ եւ տոր, հորեք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես տոբիկին։ Իսկ դու միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր առաջ։ Բոլորը գործով են սպաղված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Զգույշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Վտանգավոր պահ, հարված և գոլ։ Սպասեք, մի թափահարեք։ Բուլ, կանգնիր էստեղ։ Իսկ դու Թրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բարձրացնի։ Առաջ։ Ուրա! Մենք գրավեցինք կաղնին։ Ինչ արեցինք։ Գրավեցինք, ծովահենների նման։ Ծովահեններ։ Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք։ Ծովահենները շատ հարուստ են։ Նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք։ Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք։ Վաղը Պետյայի ծննդյան օրն է։ Նրա համար նվեր ունեմ։ Միայն թե դուք շնորհավորում ենք։ Տես սեղանին ինչ եմ գտել, քարտեզ։ Իսկ վրան նշված է գանձերի տեղը։ Երևի քամին է պատուհանից ներս գցել։ Օ, ինչ լավ է։ Պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է։ Ու գանձերը կփնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրա! Ուրեմն սրանք փշոտ թփերն են։ Պետք է գնանք 3 մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը։ Գանձերը նրա տակ են։ Պարզ է։ Ում 3 մատի չափ։ Իմ։ Իսկ քո մատներով 1.5։ Հա։ Դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուփը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ 1.5 մատի չափ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարզ տեսա։ Հենց էստեղ է։ Պետք է էստեղ փորել։
Ինչ որ բան կա։ Ահա, գանձերն են։ Էս ինչը, էլի քարտեզ։ Ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, իսկ էստեղ ինչ է։ Ոյ, Ահա։ Ուզում էինք քեզ ուրախացնել։ Իսկ հիմա ո՞նց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել։ Մենք գիտենք, որ լճի մոտ է։ ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ, քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշք կղզի է։ Իսկական։ Էս մենք ենք երեք պատրաստել։ Անակնկալ։ Գանձերն այստեղ մի տեղ են։ Հիմա կգտնենք։ Այնտեղ փորիր։ Այստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, թե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդը շնորհավոր։ Ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։ Հիմա մենք իսկական ծովահենների թիմ ենք։ Ծովահեններ։ Արա,